Royal Flush. Vivaro Poker Geteye. Pokeri ile kalasın. Կովկասում միշտ գնահատվել է ընտանեկան ջերմությունը և հարգանքը ծնողների նկատմամբ։ Այստեղ միշտ հպարտանում են ամբողջ աշխարհում հայտնի հյուրընկալությամբ, սարի պես ընկերներով և միայն Կովկասին հատուկ հարսանեկան հանդիսություններով։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։ Բարերեկո Տիկնակյո Պարունայք, բարերեկո սիրելի հեռուստադիտողներ, կենտրոն հեռուստաընկերության եթերում սպորտային նարդու գարնանային գավաթի խաղարկությունն է, մասնակիցները անցկացում են ենթակմբում իրենց երկրորդ հանդիպումը, այժմ դիմավորենք երկրորդ փուլի մասնակիցներին, Սմբատ Պողոսյան, քաղաք Երևան, 2011 թվականի Հայաստանի չեմպիոն ու գավաթակիր, միջազգային մրցաշարերի մրցանակակիր, Սմբատի մրցակիցն է Արմեն Ծատուրյանը, Հայաստանի գավաթակիր է, միջազգային մրցաշարերի մրցանակակիր։ Խաղը սկսված է։ Բարև ձեզ, հարգելի հանդիսատես, այսօր կենտրոն հեռուստաընկերության կողմից կազմակերպած սպորտային նարդու գարնանային գավաթի խաղարկության հերթական օրն է, որպեսի մենք ծանոթացնենք այսօրվա մրցակիցներին, ես ձայնը ուզում եմ տալ իմ գործընկերոջ, Հայաստանի նարդու ֆեդերացիայի նախագահ, պարոն Խաչիկ Մելիքյանին։ Արգելի հեռուստադիտողներ, այսօր կենտրոն հեռուստաընկերության ալիքով տեղի ունենում 6-րդ, այսինքն 6-րդ օրն է, հերթական առաջնությունն է։ Հիշեցնեմ ձեզ, որ սև խաղաքարերով այսօր հանդես է գալիս Հայաստանի 2011 թվականի չեմպիոն և գավաթակիր և Հայաստանի նարդու ֆեդերացիայի մշտական երկար տարիներ մշտական հովանավոր Սմբատ Պողոսյանը, որը և միջազգային մրցաշարերում մասնակցելով ունենալով մեծ հաջողություններ, իսկ սպիտակ խաղաքարերով հանդես է գալիս 2012 թվականի Հայաստանի գավաթակիր և մի շարք միջազգային մրցաշարերի այո մրցանակակիր Արմեն Ծատուրյանը, երկուսն էլ փորձառու խաղացողներ են, ավելի ճիշտ Արմեն Ծատուրյանը ավելի շատ փորձ ունի այս սպորտային նարդու մեջ, Սմբատ Պողոսյանը կարելի ասել վերջի 6-7 տարիների ընթացքում է ունեցել այսպիսի հաջողություններ, վերջի 6-7 տարիների ընթացքում կարողացել է իրեն ճիշտ ամրապնդել և ունեցել է 11 թվականի Հայաստանի չեմպիոն և գավաթակիր։ Այսինքն կարելի է նմանացնել, որ 11 թվականին կրկնել է Արարատ 73-ի արդյունքը։ Այո, այո։ Այս պահին կատարվեց, այո, Դավի կոմբինացիան, Արմեն Ծատուրյանը իր օգտին գրանցելով 1 միավոր։ Դավի, երաչափ խորանարդիկ, որի նիստերի վրա նշված են 2, 4, 8, 16, 32 և 64 թվերը։ Օգտագործվում է տվյալ խաղում խաղարկվող միավորների քանակը ցույց տալու և խաղի ընթացքում խաղադրույքներն ավելացնելու համար։ Խաղասկզբին Դավին դրվում է խաղատախտակի կենտրոնում։ Դավիի այդպիսի վիճակը ցույց է տալիս, որ խաղացողներից դեռ ոչ ոք չի կրկնապատկել խաղադրույքը։ Խաղացողները դեռ խաղացքիցն է, չեն ուզում շատ կտրուկ իրադարձություններ կատարել, այսինքն Սմբատ Պողոսյանը ռիսկի չդիմեց և քանի որ Արմեն Ծատուրյանը ավելի նպաստավոր դիրքում էր, նա հանձնեց այդ առաջարկը չընդունելով, հանձնեց այդ 1 միավորը և այս պահին 1-0 հաշվով առջևում է Արմեն Ծատուրյանը։ Իդեմս պարոն Վարդապետյանը, հիշեցնեմ, որ Սմբատ Պողոսյանը մեզ հետ միասին, մենք երկուսով ենք մասնակից եղել 2011 թվականին Թբիլիսիում կայանալիք Նարդու Բակամոնի առաջնությանը և թիմային հաշվարկով Հայաստանը այդ առաջնությանը գրավել է առաջի տեղը թիմային։ Այսինքն ասենք ավելի ստույգ, Հայաստանը դարել է Վրաստանի չեմպիոն։ Այո, Հայաստանը դարել է Վրաստանի չեմպիոն։
Հայաստանը դարել է Վրաստանի չեմպիոն, թիմային հաշվարկում շատ համոզիչ հաղթանակ տանելով փորձարու վրացական թիմի անդամների նկատմամբ։ Եթե չեմ սխալվում, 4-1 հաշվով հաղթանակ տարանք։ 5-2-ս 7 հոկով էին խաղում այդ ժամանակ, 7 էին։ 7 հոկով 5-2-ս։ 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 Ես մեր հերոստատիտողին հիշեցնեմ։ Կներես, ես ավելի ստուկ եմ հիշում, 6 հոկով էին խաղում եւ տարել ենք 5-1, շատ համոզիչ հաղթանակ։ Միայն 1 պարտություն ենք ունեցել։ Բարևոր է։ Եվ Սմբատ Պողոսյանը առաջիններից էր, որ հաղթական միավոր բերեց մեր թիմին։ Այո։ Ես պարոն Վարդապետյան, մեր հերոստատիտողին հիշեցնեմ, որ այսօրվա այս մեկնաբանությունը, որ դուք մեկնաբանում եք սպորտային նարդու մեջ, ունեցել եք շատ լուրջ հաջողություններ։ Ես մեր հերոստատիտողին հիշեցման կարգով հիշեցնեմ, որ 2012 թվականին Ռուսաստանի բաց առաջնությունը դուք գրավել եք 3-րդ տեղը Հայաստանի սպորտային նարդու 2012 թվականի թիմային առաջնությունում դուք գրավել եք 1-ի տեղը, ԱՊՀ երկրների սպորտային նարդու թիմային առաջնությունում 2-րդ տեղը, ԱՊՀ երկրների նագամոնի առաջնությունը նույնպես թիմային 2011 թվականին գրավել եք 2-րդ տեղը, Հայաստանի սպորտային նարդու զույգերով 2011 թվականին նորից ունեցել եք հաջողություն, բայց այդ ժամանակ գրավել եք դուք 2-րդ տեղը։ Իսկ Կովկասյան նարդու Վրաստանի բաց առաջնության, ինչպես ասեցինք, անհատական առաջնության ժամանակ գրավել եք 2-րդ տեղը, իսկ թիմայինով այդ ժամանակ գրավել ենք 1-ին տեղը։ Մինչև դուք թվարկում էիք իմ արդյունքները, որոնք որ ինչ-որ տեղ կարող է և այդքան կարևոր չեն այս մրցավարտի համար։ Չէ, ինչի համար, մեր հերոստատիտողի համար շատ հետաքրքիր է։ Ես ուղղակի ասեմ, որ իրադարձությունները մի փոքր խաղատախտակի վրա փոխվեցին, և այս անգամ որոշ դիրքային առավելություն ուներ Սմբատ Պողոսյանը, որը կրկնապատկման առաջարկություն արեց, և Արմեն Ծատուրյանը հանձնեց 1-1։ Հաշիվը հավասարվեց 1-1-1։ Այո, ես իմ միտքը շարունակեմ, պարոն Վարդապետյան, մեր հերոստատիտողի համար, բացի ձեր այս տիտղոսները, որ դուք վաստակել եք այս տարիների ընթացքում, հիշեցնեմ, որ Հայաստանի նարդու ֆեդերացիայի պատվավոր անդամի կոչման եք դուք արժանացել, դրանից բացի Հայաստանի շախմատի ֆեդերացիայի փոխնախագան եք, Երևան քաղաքի շախմատի ֆեդերացիայի նախագան, ՖԻԴԵ-ի միջազգային կարգի մրցավար, պարոն Վարդապետյան, եթե ինչ-որ մի բան էլ չեմ հիշում շախմատային այդ ձեր վաստակի մասին, ինձ թվում է ընթացքում կարող եք ավելացնել և լրացնել։ Ես կարծում եմ, որ այս պահին ավելի կարևոր են ուրեմն սպորտային նարդու հաջողությունները, քանի որ մենք մեկնաբանում ենք սպորտային նարդի։ Ես կարծում եմ շատերը մեր մասնակիցներից ուրիշ հաջողություններ, տիտղոսներ ունեն, բայց մենք եկեք շնորհակալություն եմ իհարկե հայտնում այդ ինֆորմացիայի համար, որ դուք հաղորդեցիք, կարող է ես էլ շատ բան չէի հիշում այդ ինֆորմացիայից, բայց այս պահին տեսեք իրադարձությունը հետաքրքրացավ մեր խաղատախտակի վրա, Սմբատ Պողոսյանը կատարեց կրկնապատկման առաջարկ, Արմեն Ծատուրյանը ընդունեց, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ամուր խարիսկ ուներ մրցակցի 4-րդ կետում, և դիրքը ինձ թվում է ինչ-որ տեղը դեռ հնարավորություններ կարող է տալ, որ Արմեն Ծատուրյանը փորձի խաղաոճը փոխել։ Գիտեք, շատ հետաքրքիր իրավիճակի վրա հիմա մտածում Արմեն Ծատուրյանը, ես համոզված եմ, որ նա պատրաստվում է ուրիշ տարբերակներ նայել, միգուցե ես սպասում եմ, որ նա փորձի ուրեմն մեկ-երկու քար նույնպես ավելացնել մրցակցի տանը և ընտրել այսպես կոչված հետադարձ խաղի տակտիկան, բայց նա ի վերջո ընտրեց այլ տակտիկա և ուղղակի ամրապնդվելով մրցակցի տանը 4 խաղաքարերով, ունենալով 2 ամրացված կետ, նա ուրեմն փորձում է այս պահին կարևոր կետերը զբաղեցնել իր սեփական տանը։
Ուրեմն պարոն Վարդապետյան, ես մեր հերոստատիտողին հիշեցնեմ, որ Հայաստանում նարդու խաղատախտակի վրա տարբեր խաղեր է կիրառվում, բայց այսօր ամենալայն տարածում, ամենաճիշտ կարելի ասել այսպես, որ վերջնական իրեն տեսքն է ստացել, դա համարվում է կարճ նարդին, այսինքն բագամոն խաղաձևը, որը եւ խաղում են ամբողջ աշխարհում գրեթե բոլոր մայրցամաքներում։ Եվ Հայաստանում ընդունված է նաև երկար խաղաձևը, բայց եթե համեմատության կարգով մենք դնենք եւ համեմատենք, սա ավելի լուրջ, ավելի կոմբինացիաներով հարուստ, շատ գրագետ խաղ է համարվում։ Իսկ վերջի 2-3 տարիների ընթացքում փորձեցին Հայաստանում երանարդի առաջնություն, որը եւ իրեն չարթարացրեց եւ այսօր բնական է ամենահետաքրքիր, ամենալայն տարածում գտած խաղն է այս սպորտաձևը, այս սպորտային նարդին, որը որ մենք այսօր ցուցադրում ենք մեր սիրելի հերոստատիտողին։ Այո, հաշվի առնենք այն հանգամանքը, որ այս բագամոն խաղաոճը շատ մեծ տարածում ունի աշխարհում, մենք նախորդ մեր խաղորդումներում նշել ենք, որ ավելի քան 60 երկիր է միավորված միջազգային ֆեդերացիայի կազմի մեջ եւ պարբերաբար արդեն 45 տարի խոշորագույն խաղային կենտրոններում, սկզբում Լաս Վեգասում, իսկ հետագայում Մոնտե Կարլոյում, ուրեմն մշտապես անց են կացվում աշխարհի առաջնություններ եւ շատ երկրներում բոլոր մայրցամաքների վրա անց են կացվում խոշորագույն մրցաշարեր։ Շատ հետաքրքիր պահ է մեր մոտ, դուք տեսնում եք, որ Արմեն Ծատուրյանը շատ ճկուն իր խաղի շնորհիվ կարողացավ տիրել նախաձեռնությանը եւ առաջարկեց եւս մեկ կրկնապատկում, այսինքն Դավիթ Զարը արդեն 4 նիշի վրա է եւ տրամաբանական է, որ այս դիրքում ռիսկի չդիմելով Սմբատ Պողոսյանը հանձնեց 2 միավորը եւ հաշիվը դարավ 3-1 Յոկուտ Արմեն Ծատուրյանի։ Դավին տիրել, տիրապետել։ Խաղացողն ստանում է Դավին տիրելու իրավունք միայն այն բանից հետո, երբ մրցակիցն իրեն խաղադրույքը կրկնապատկելու առաջարկություն է անում, մինչև այն պահը, երբ ինքն իր կողմից կկրկնապատկի խաղադրույքը։ Դավին տիրող խաղացողն ունի բացառիկ իրավունք իր հայեցողությամբ կատարել խաղադրույքի նոր կրկնապատկման առաջարկ։ Ես նաև շարունակելով ձեր միտքը, պարոն Վարդապետյան, 1967 թվականից սպորտային նարդին առաջին անգամ Լաս Վեգասում, իսկ 1975 թվականից դա տեղափոխվեց Մոնտե Կարլո, որտեղ անցկացվում է տարեկան այդ տարվա աշխարհի առաջնություն, իսկ մենք հայրս, Հայաստանի ներկայացուցիչներս, առաջին անգամ այդ սպորտաձևին, սպորտախաղին մասնակցել ենք 1995 թվականին եւ 95 թվականից մինչ օրս ունեցել ենք լուրջ հաջողություններ եւ մինչեւ այսօր մենք կարողանում ենք Հայաստանից դուրս գալ եւ Հայաստան բերել բարձր պատիվը Հայաստանի պահելով, Հայաստան բերել եւ մրցանակներ եւ Հայաստանը ճանաչելի դարձնել փոքր պետություններում, ովքեր որ ասենք պատկերացում դաժե անգամ չունեն Հայաստան աշխարհի մասին։ Շատ հետաքրքիր խաղ է եւ աշխարհի գրեթե բոլոր մայրցամաքներում այս խաղը կիրառվում է, իսկ ես մեր հերոստատիտողին հիշեցնեմ, որ նարդին հին արևելյան խաղ է, խաղի ծննդավայրը կարելի ասել անհայտ է, բայց մենք գիտենք, որ մարդիկ այս խաղը խաղացել են ավելի քան 5000 տարի առաջ։ Այս խաղը պեղումների ժամանակ, ճիշտ ասած, պարոն Վարդապետյան, ես ստույգ այդ տեղեկությունները ստանալով, ասենք, ինտերնետային համացանցից, ժամանակին գտել են անգամ Թութանհամոնի փարավոնի գերեզմանում 15-րդ դար մեր թվարկությունից առաջ, թե որքանով է համապատասխանում իրականությանը, ճիշտ ասած, չեմ կարող, ամենայն դեպս տեղեկությունները գնում են այսպես։ Ասեմ օրինակի համար, շատ խաղերի վերաբերյալ դեռ վեճեր են գնում աշխարհում, թե որ խաղը
որ երկրում է ցակել, ով է առաջինը, մասնավորապես երբ որ անցյալ տարի ես գտնվում էի Սամարկանդում, ինձ այնտեղ ուղեկցեցին դեպի պատմության թանգարան և պարզվեց, որ Սամարկանդում հայտնաբերել են 7000 տարի առաջ շաշկի, խաղաձևի, ուրեմն խաղաքարեր և նմուշներ. Այսինքն ինչից է դա գալիս, գալիս է նրանից, որ երբ որ խաղը ունենում է համաշխարհային տարածում, շատ երկրներ փորձում են ձեռքբերել, վերագրել իրենց այդ ուրեմն առաջին հայտնագործողի ուրեմն այդ համբավը, կարելի ասել, պատմությունը վերագրել իրենց։ Սա կարևոր չի, թե որտեղ է առաջինը ստեղծվել, իհարկե պարզ է, որ սա արևելյան խաղ է, որովհետև աշխարհում տարածվել է արևելքից, բայց կարևորը նաև, որ դա մեկ անգամ ևս ընդգծում է, որ աշխարհը մեծ նշանակություն է տալիս այդ խաղին և մեծ համբավ ունի այդ խաղը, որովհետև եթե խաղը համբավ չունենար, ոչ մեկը չէր ձգտի ցույց տալ, որ առաջինը ինքն ա եղել։ Եվ հետաքրքիր իրավիճակը մեր մոտ հիմա խաղատախտակի շուրջը, տեսեք, որ դիրքային զգալի առավելություն ունի Արմեն Ծատուրյանը, բայց նա դեռ փորձում է ավելի ամրապնդել, ընտրել ճիշտ տարբերակը։ Եվ կատարում է կրկնապատկում։ Խաղադրույքի կրկնապատկումից հրաժարվել, փասանել, հրաժարվել ընդունել մրցակցի կողմից առաջարկված կրկնապատկումը և հանձնել խաղը։ Այդ դեպքում պարտության արժեքը կորոշվի միավորների այն թվով, որը նշված կլինի Դավիի վրա, մինչև կրկնապատկման առաջարկը։ Շատ հավանական է, որ Պողոսյանը հրաժարվել եղավ։ Եվ ևս մեկ միավոր Ծատուրյանի հաշվին 4-1 առջևում է Արմեն Ծատուրյանը։ Հիշեցնեմ իրավիճակը այս ենթախմբում, սա ենթախմբի մրցամարտ է, որտեղ հանդիպում են երկու մասնակից, որոնք որ անհաջող են անցկացրել իր առաջին հանդիպումները, և այս մրցամարտը շատ որոշիչ է այն բանի համար, թե նրանցից ով կշարունակի պայքարը, որպիսի շարունակի այս իր ելույթները կիսաեզրափակիչ դուրս գալու։ Ես ուզում եմ նշել, որ նախորդ իր հանդիպման ժամանակ, չնայած որ Արմեն Ծատուրյանը պարտվեց Սերգեյ Դրմոյանին 11-0 հաշվով, այնտեղ իհարկե Դրմոյանին ինչ-որտեղ ժպտաց բախտը, սպորտային բախտը, այո, նա կարողացավ խոշոր հաշվով մեկ պարտիայում հաղթանակ տանել, որը եւ դարձավ շատ որոշիչ, բայց ուզում եմ նշեմ, որ այս պարտիայում Արմեն Ծատուրյան ավելի լուրջ է տրամադրված, ավելի զգույշ, որովհետեւ նա էլ հասկանում է կարևորություն այդ պահի, որ այս պահը կարող է որոշել, ինչքանով նա կարող է շարունակել պայքարը այս մրցամարտում և այս մրցաշարում հաջորդ փուլում։ Հիշեցնենք, որ սա Կենտրոն հեռուստաընկերության սպորտային նարդու գարնանային գավաթ Անդրանիկ առաջնությունն է, մրցաշարն է, Անդրանիկ հեռուստատեսային հաղորդումներն են սպորտային նարդում մեր Հայաստանի ուրեմն հեռուստատեսության ալիքների վրա, երբ մինչ օրս ոչ մի հեռուստաալիք չի ցուցադրել, չի անդրադարձել այդ սպորտաձևին։ Եվ նորից նշենք, որ բազմիցս մենք ասել ենք, որ այս հաղորդման նպատակներից մեկն է ծանոթացնել մեր հանդիսատեսին, որ սպորտային նարդին շատ է տարբերվում բակային մեր ընդունված նարդուց, որ այստեղ շատ ավելի լուրջ և շատ ավելի, ասենք, հետաքրքիր դիտարժան
մրցամարտեր են ասնում եւ շատ մեծ նշանակություն ունի մասնակիցների մակարդակը, նրանց փորձը։ Դուք որպես մի Հայաստանի ներկայացուցիչ, որը բազմիցս հանդես է եկել խոշորագույն համաշխարհային մրցաշարերում, շատ լավ գիտակցում եք դա, որովհետեւ տեսել եք փորձառու շատ շատ փորձառու եւ շատ հետաքրքիր մասնագետներ այդ խաղի, Դանիայից, Գերմանիայից, Ճապոնիայից, եւ իհարկե մեր բոլորի նպատակն է, մեր նպատակը, հեռուստաընկերության նպատակը, ֆեդերացիայի նպատակը, որպիսի ավելի տարածենք այս մարզաձևը Հայաստանում, հաշվի առնելով, որ մենք իսկապես այստեղ կարող ենք գտնել շատ լավ ռեզերվներ։ Նորույթ Վիվարոյի կողմից։ Այժմ ձեր կողմից սիրված նարդին կարող եք խաղալ 3w.vivaronardi.am կայքում։ Այցելեք vivaropoker.am կայք։ Կայքում գրանցվելու համար այցելեք կայքի աջ անկյունի վերին հատվածում նշված «գրանցվել» բաժինը, լրացնելով պահանջվող դաշտերը։ Կայքում կարող եք գումարն ընդհանուր հաշվից փոխանցել խաղային հաշիվ և հակառակը։ Մուտք գործեք նարդու բաժին և ներբեռնեք ծրագիրը «Download Backgammon Client»։ Ծրագիրը նախատեսված է Windows 2000, XP, Vista, 7, 8 օպերացիոն համակարգերի համար։ Ծրագիրը ներբեռնելուց հետո մուտքաբարով և գաղտնաբարով մուտք գործեք նարդու խաղային ծրագիր։ Մուտք գործելով խաղային ծրագիր կարող եք ծանոթանալ նարդու տեսակներին՝ կարճ, ասիական, երկար, նակ, հիպեր, տապա, խաչապուրի, 6+1, խելահեղ։ Առաջարկվող խաղային ցանկից պետք է ընտրել որևէ խաղ և մկնիկի երկկտոցով գրանցվել խաղին։ Խաղային ծրագրում կարող եք փոխել սյունակների տեղերը՝ դասավորելով աճման և նվազման կարգով։ Խաղային ծրագրի ձախ անկյունում գտնվող դրույթներ բաժնում պետք է ընտրել խաղի պայմանները և սեղմել պատրաստ կոճակը։ Նարդու խաղային ծրագրի խմբագրում բաժնում կարող եք ընտրել լեզուն և կարգավորել ձայնը։ Մասնակցեք Վիվարո Նարդիի կողմից առաջարկվող ամենօրյա անվճար և մուտքավճարով մրցաշարերին։ Երաշխավորված մրցանակային ֆոնդով մրցաշարեր սկսած 4000 դրամից մինչև 100000 դրամ։ Մրցաշարին գրանցվելու համար ներբեռնեք vivaronardin 3w.vivaronardi.am կայքից։ Հարցերի համար զանգահարեք օպերատորներին 010-5605-86, 560582, 560163 և 560149։ Կոնկրետ այս իրավիճակում նրանք կորցնում են իրենց արագությունը, ես ենք խաղաքարերը խաղից հանելու արագությունը, բայց դեռ խնդիրներ կարող են ունենալ նաև սպիտակները։ Նայենք, ինձ թվում է այս իր մասը մեկնաբանության առանձնապես կարիք չունի։ Տվյալ պահին սպիտակները ունեն շատ աննշան առավելություն։ Դուք ուշադրություն դարձրեցիք, որ սպիտակները պաստորեն երրորդ կետը թուլացավ սպիտակների, բայց իրենք ունեին կենտ քանակությամբ խաղաքարեր և այո, տեսեք, ամեն ինչը որոշեց մեկ հաջող նետումը, որը կատարեց Սմբատ Պողոսյանը և կրճատեց հաշվի տարբերությունը։ Հաշվի դարձնելով 4-2։ 4-2, Յոկուտ Արմեն Ծատուրյան։ Ես կուզեմ նաև, պարոն Վարդապետյան, մեր սիրելի հեռուստադիտողի միջոցով, տեղեկության պահով հիշեցնել, որ շատ նարդի խաղացողներ նարդին կապում են բախտի հետ։ Ճիշտ է, բախտի գործոնը կա այս խաղաձևում և բոլոր խաղաձևերում ընդհանրապես, բայց ի տարբերություն բակային նարդու և այսօրվա սպորտային նարդին, որը որ խաղում ենք աշխարհի և առաջնություններին և Եվրոպայի գրեթե բոլոր միջազգային առաջնություններին, տարբերությունը շատ մեծ է։ Ինձ թվում է, դուք իմ հետ ինձ հետ համամիտ եք, և կան մարդիկ, ասենք, ովքեր եսում հետ առիթ է եղել խաղալ, շատ մարդիկ իրոք նարդին կապում են բախտի հետ, որի հետ ես այդքան համամիտ չեմ։ համամիտ եմ շատ քիչ տոկոսային առումով, բայց ընդհանուր խաղը չի կարելի կապել
ամբողջը բախտի։ Իհարկե ես 100%-ով համաձայն եմ այդ մտքի հետ, այդ կարծիքի հետ։ Դրա բառապատվությունները նաև որ կան աշխարհում խոշորագույն նարդու մասնագետներ ու շատ ուժեղ խաղացողներ, որոնք որ գրեթե ամեն մրցաշարում կարողանում են գրավել բարձր տեղեր։ Եվ եթե դա միայն կապված լիներ բախտի հետ, դա կլներ անհնարին։ Եվ ևս մեկ համեմատություն ասեմ, որ օրինակի համար, եթե այլ խաղաձևում, ես նկատում եմ իհարկե Սեղանի խաղերը, օրինակի համար բոլորիս Հայաստանում կոմից Հայաստանում շատ սիրված շախմատը, եթե խաղացողը շատ ուժեղ է մեկ այլ խաղացողից, իհարկե նա կարող է օրինակի համար 100% արդյունքի հասնել։ Իսկ ուղղակի տարբերությունը սպորտային նարդու նրա մեջ է կատարվում, որ այստեղ ուժեղ խաղացողը ոչ թե 100% շանս է ստանում, այսինքն հաղթանակ տանելու, այլ մի քիչ շանսը ավելի ցածր է, կարող է լինի 65%, 70%, բայց ամեն դեպքում ուժեղ խաղացողը միշտ ունի մեծ առավելություն, և բացարձակ դա չի կարելի կապել բախտի հետ։ Այո, համում եմ ձեզ հետ։ Դե արդեն տեսեք սպիտակները այս իրավիճակում ընտրություն ունեն, նրանք կարող են դեռ չշտապել կրկնապատկում անելու, որովհետև ունեն մարսանելու հնարավորություն ունեն, և անմիջապես այս պահին ինձ թվում է սպիտակները կօգտագործեն այդ հնարավորությունը։ Կարող է և դեռ չօգտագործեն, ասեմ, կարան օգտագործեն, բայց հիմա կարող է և չօգտագործեն։ Իսկ եթե օգտագործեն, պարզ է, որ սևերը պետք է մեկ միավորը հանձնեն, այո։ Տեսնեք, դեռ չեն շտապում սպիտակները, որովհետև նրանք հասկանում են, որ ցանկացած պահին դիրքը դեռ այնպիսին է, որ ցանկացած պահին կրկնապատկում անելուց նրանք կարող են ակնկալել, որ մրցակից կհանձնի մեկ միավորը։ Կորցնելով երկուսի փոխարեն մեկը։ Տեսեք, հիմա մտածում է Ծատուրյանը նորից չի շտապում, որովհետև նա հույս ունի դեռ կարող հաջող հարված կատարել երկրորդ կետում գտնվող Սև քաղաքարի ուղղությամբ, և դրանից հետո դեռ ունի բավականին լավ հնարավորություն տանել մարս։ Նորից չի շտապի ինձ թվում է Ծատուրյանը, այս դիրքը շատ բան չի փոխում։ Իհարկե չնչին ռիսկի գործոն կա սպիտակների գործողությունների մեջ, բայց այս այստեղում նետումներ կա 5-5-ը, որը որ չի աշխատում, 5 թվանշան։ Այո, բայց դեռ ռիսկի, ոնց որ այս պահին կարելի ասել ռիսկը արդարացված է, տեսնեք նա սլոթ է թողնելու հիմա երկրորդ կետում, որպեսզի կարողանա ակտիվ փորձել անմիջապես փակել այդ սլոթը։ Այո, տեսնեք, նա իր ծրագիրը իրականացրեց, Սևերը դեռ դրսում ունեն բավականին քանակությամբ խաղաքարեր, և եթե նույնիսկ սպիտակներին չհաջողվի 10-20-րդ տան Սևերի խաղաքարին նույնպես հարվածել, ապա ամեն դեպքում դեռ սպիտակները լավ հնարավորություն ունեն տանելու երկու միավոր։ Առավել ևս այդ հարվածից հետո այդ հնարավորության շանսերը շատ ավելի բարձրացել են, սպիտակները շատ կայուն դիրք ունեն, դեռ այս պահին ոչ մի պրոբլեմ չունեն։ Տեսեք, ընտրություն են, ունեն ընտրության հնարավորություն, սպիտակները հաշվում են իրենց փաստորեն հնարավոր տարբերակները, թե փորձեն ակտիվ հանել 3 խաղակար, թե դեռ չշտապել, կարծում եմ չշտեղ դեռ շտապելու կարիք բոլորովին չկա, և կնդրի այս տարբերակը, որ շատ հավանական է, այո, շատ հավանական է, մի գուցե հիմա նա մի հատ էլ փորձի մյուսը, այո, մյուս տարբերակն էլ նայել, ինչպես է մյուս տարբերակը, բայց ես չեմ կարծում, որ մյուս տարբերակը շատ ավելի լավ է։ Ինձ թվում է, ի վերջո առաջի տարբերակը Ծատուրյանը կընտրի այդ տարբերակը, սա երկրորդ տարբերակն է, որ ինքը հիմա դիտարկում է։
բայց այդ քննիներ կա այս տարբերակը այո այդ բավականին մեծ քանակությամբ կան բաթ նետման հնարավորություններ որը այս տարբերակում շատ ավելի քիչ են եւ սպիտակները նախընտրում են ռիսկի չդիմել լավ նետում ավելնուրդ քաղաքարը 4-րդ կետից նախանում է Եվս մեկ լավ նետում եւ արդեն ինձ թվում է մարս տանելու հավանականությունը ուղղակի շատ մեծ է։ Իհարկե այստեղ կարող են սևերը ինչ-որ շանս ստանան այդ վտանգը եղավ, բայց սպիտակները վտանգ չունեն, ինձ թվում է նույնիսկ եթե սևերը հարված էին, նրանք ցանկացած պահին եթե կրկնապատկում կատարեին, սևերը կանձնեին այդ մեկ միավորը։ Եվ առանց ոչ մի խնդրի այստեղ եթե մեկ այո այո հիմա տեսեք նույնիսկ հիմա Ծատուրյանը հնարավորություն ունի 3 միավոր տանել եթե ինքը հաջող նետում կատարի եւ բոլոր քաղաքարերը կարողանա հանել ցավոք սրտի դաշ ստացվեց ցավոք սրտի երևի նկատում եք որ հանդիսատեսին շատ ավելի հետաքրքիր դներ այդ իրավիճակը այստեղ ուրեմն 2 միավոր տարավարում են Ծատուրյանը եւ հաշվի տարբերությունը եւս փոխվեց 6-2 արջևում է Արմեն Ծատուրյան։ Իրական հասցեն Կովկասում միշտ գնահատվել է ընտանեկան ջերմությունը եւ հարգանքը ծնողների նկատմամբ Այստեղ միշտ հպարտանում են ամբողջ աշխարհում հայտի հյուրընկալությամբ Սարի պես ընկերներով եւ միայն Կովկասին հատուկ հարսանեկան հանդիսություններով Կովկաս համալիր համով ու հարազատ Եվ հիշեցնենք մեր հեռուստադիտողին, որ 3 միավոր ինչ դեպքում են վաստակում Պարոն Վարդապետյան, այսինքն եթե խաղացողի քարերից գոնե մեկը մնում է տան մեջ, հակառակորդի տան մեջ, այդ դեպքում չի հասցնում դուրս գալ, այդ դեպքում գրանցում է 3 միավոր։ Իսկ եթե օգտագործվել է Դավին, այսինքն Դավին բազմապատկելով երապատկելով այդ Դավի հետ ստանում է 6-0 6 միավոր։ Մի տեղեկություն եւս մեր այս մրցակիցների մասին եւ Արմեն Ծատուրյանը եւ Սմբատ Պողոսյանը Հայաստանի հավաքականի կազմում մասնակցում են Եվրոպայի այս պահին ընթացող Եվրոպայի ինտերնետային առաջնությանը, որտեղ Հայաստանի հավաքականը իր ընթախմբում, իսկ այն առաջնությունում այս պահին մասնակցում են 18 երկիր եւ 2 ընթախմբում յուրաքանչյուրում 9-ական հավաքական են հանդես գալիս, յուրաքանչյուր թիմում 5 խաղացող։ Եվ այս պահին Հայաստանի հավաքականը գլխավորում է B ընթախմբում, ուրեմն մրցաշարը եւ թե Արմեն Ծատուրյանը, թե Սմբատ Պողոսյանը բավականին մեծ լումա ունեն ներդրած այս թիմային առաջնության մեր հաջող ելույթի ուղղությամբ։ Եվ հուսանք, որ այդ հաջող ելույթը կշարունակվի, այդ ենթախմբից առաջին և երկրորդ տեղեր գրաված մասնակիցները իրանք են նվաճում մասնակցելու կիսաեզրափակիչ փուլին, Եվ ակնկալենք, որ մեր Հայաստանի հավաքականը կարող է եւս մեկ մրցաշարում բարձր պահել Հայաստանի նարդու սպորտային նարդու պատիվը։ Եկեք հաջողություն ցանկանանք բոլոր մասնակիցներին Հայաստանի հավաքականի կազմում ընդգրկված Պարոն Վարդապետյան։
Ես շնորհակալություն եմ հայտնում այդ թիմի անունից, որի կազմում նույնպես ես էլ եմ հանդես գալիս այդ առաջնությանը, բայց ամեն դեպքում նշեմ, որ թե Արմեն Ծատուրյանը, թե Սմբատ Պողոսյանը մեր հիմնական այդ հարվածային ուժից են այդ մրցաշարում, և հուսով ենք, որ իսկապես հաջող կավարտեն այդ հետաքրքիր մրցապայքարը։ Տեսեք, սպիտակները նորից տիրել են նախաձեռնության, սևերը ոչ մի կետ իրենց դաշտում, իրենց տանը չեն ամրացրել, և սպիտակները իհարկե կարող են այստեղ մտածել կրկնապարկելու մասին։ Բայց քանի որ կա… Բայց նույնը ասեմ, Արմեն Ծատուրյանը այս պարտայում ևս չի ուզում շտապողականություն ցուցաբերի, որովհետև նա նորից փորձում է առանց ուրեմն Դավի տանել երկու միավոր։ Տեսեք, հիմա արդեն նա մտածում է արժե ռիսկի դիմել, թե չարժե, բայց կարող է նորից չկրկնապատկի, ասեմ։ Այս անգամ կրկնապատկեց, ինձ թվում է Պողոսյանը գնաց ռիսկի, քան երբ վերցրեց այդ առաջարկը, ընդունեց այդ առաջարկը, և այս պահին ասեմ… Ունի երկու հնարավորություն խաղալու, տեսնենք որ տարբերակը 6-2 կընտրի Արմեն Ծատուրյանը։ Ինձ թվում է նա ակտիվ կխաղա, այսինքն… Հավածելով տան մեջ… Չէ, ինքը խաղակար ունի, չի նկատել, դրա համար էր մտածում, որովհետև ինձ թվում է արդեն ուրիշ մտածելու բան չկար, այստեղ ինքը պետք է այդպես խաղար, չի նկատել, որ բարում ունի խաղակար, իհարկե Սմբատ Պողոսյանը շատ հաջող նետում կատարեց, կարելի ասել այդ նետումը մեծ հնարավորություն է տալիս փրկել ամեն դեպքում մարս հնարավորությունից, ոնց որ ասենք լրիվ խուսափել մարս պարտվելու հնարավորությունից։ Իսկ այնքան հաջող նետում չի կատարել Արմեն Ծատուրյանը, և ընտրություն ունի թողնել հարվածի տակ մեկ խաղակար, ամիջապես ամիջական շոթի տակ թողնել մեկ խաղակար, թե երկուսն էլ խուսափել։ 23-24-րդ դաշտից կարելի է դուրս գալ, և այնտեղ 7-րդ այո կետը կարելի է վերցնել, տարբերակ են, բայց շատ տարբերակներ կան, և կա տարբերակ մեկ, ասենք, ամրապնդել 7-րդ կետը և փորձել 24-րդ կետից դուրս գալ։ Մտածում է Ծատուրյանը, շատ երևի հետաքրքիր պահ է, ընտրում է ակտիվ դիրք, այսինքն թողնում է իր խաղակարերը շոթի տակ, բայց փորձում է ամրացնել իր ներկայությունը մրցակցի կիսադաշտում, և պաստորեն ստացվում է դա արդարացված քայլ, որովհետև Սմբատ Պողոսյանը կատարում է շատ անհաջող նետում, չնայած որ ինքը շատ կտրուկ իրավիճակի իր տանը ոնց որ ամրացնում է թվացյալ, բայց մյուս կողմից նա կորցնում է կապը իր ուրեմն հեռավոր խաղակարերի և իր տանը գտնվող խաղակարերի միջև, և այստեղ արդեն կարող է Արմեն Ծատուրյանը իհարկե զգուշաբար կամաց-կամաց փորձել ուժեղացնել դիրքը, այստեղ նաև նույնպես մտածում է այն տարբերակի վրա, որպեսզի ամրացնի 5-րդ կետը, թե ոչ, որոշում է չշտապել, խաղալ ավելի ապահով, իհարկե սպիտակները տվյալ պահին ունեն մեծ առավելություն, ճիշտ է պաշտպանվում Պողոսյանը, նա ուրեմն իր խաղակարը տեղափոխում է 5-րդ կետ, բայց այդ քայլով փորձում է խոչընդոտել սպիտակների ուրեմն խաղակարերի առաջ շարժմանը։ Հոյակապն է դու, կրկնեց իր լավ նետումը Արմեն Ծատուրյանը, և մեծ լավ հնարավորություն ստացավ այս մրցամարտում ևս ձեռք բերել
երկուսից 4 միավորում ասեմ ինչու 2-ից 4, որովհետև դեռ լավ հնարավորություններ կա, որպեսզի նույնիսկ մարս տանի այս բարձը։ Մտածեք, տարբերակներ կան, այս տարբերակում իհարկե ավելի ապահով են, որովհետև տակիր են անտրեց այն տարբերակը, որ կարող է անհաջող նետում կատարել 6-6 և պրոբլեմների առաջ կանգնել։ Դե բայց հավանականությունը, քանի որ փոքր է, 1/36 առանձնապես վտանգի սպառնալիքը կարելի հաշվել շատ փոքր և նա խուսափում է այդ վտանգից։ Այս պահին սպիտակները արդեն սկսում են խաղաքարերը հանելու գործընթացը։ Ոչ, հաջող նետում։ Կարող էր ընտրություն անել, երկու խաղաքար հանել, բայց որոշեց ռիսկի գործոնը պակասացնել։ Այս պահին ասեմ ձեզ, վիճակը շատ անսպասելի սրվեց, որովհետև օրինակի համար այս դիրքում, եթե սպիտակները կատարեն 6-4 կամ 5-4 նետում, նրանք կընկնեն կրիտիկական վիճակի մեջ։ Այս նետումն էլ կարելի ասել, որ անհաջող նետում էր։ Հիմա տեսեք տարբերությունը, տարբերությունը նրանում է, որ եթե թողնեն 5-րդ կետում սպիտակ խաղաքարը, սևերը ունեն 11 հնարավոր կոմբինացիա 36-ից, որպեսի կարողանան հարվածել, նա ընտրեց ուրեմն այդ մինիմալ տարբերակը, որովհետև տարբերությունը 11-36-րդ, թե 13-36-րդ ամեն դեպքում շոշափելի է։ Իր հերթին այս պահին շատ հաջող նետում, որովհետև կարողացավ ավելորդ խաղաքարը վտանգավոր գոտուց անել։ Եվս մեկ հաջող նետում, բայց ասեմ, որ արդեն իրավիճակը այնպիսին է, որ սևերը շատ լավ շանսեր ունեն խուսափել մարս պարտվելուց։ Սպիտակներին պետք է երկու շատ հաջող նետում կատարել, որոնք, որը նրանց չի հաջողում։ Տեսեք, ընտրություն կարելի էր երկրորդ կեցից մեկ տեղափոխել, այդ դեպքում ցանկացած նետում 6-ով նրանք կարող են հանել, բայց ևս մեկ շանս ունեն սպիտակները։ Այո, եւ հաջողում են։ Եվ հաջողում են, չէ՞։ Չորս միավոր է, Սմբատ Պողոսյանին թվաց, որ մրցամարտը նա արդեն պարտվել է, բայց ոչ, մենք հասել ենք մեր ամենասիրած իրավիճակին, Կրոֆորդի կանոնին, Կրոֆորդի կանոնը արդեն երևի մշտապես մեր հաղորդումները դիտող հեռուստադիտողը գիտի ինչու է այդ կանոնի ուրեմն առանձնահատկությունը, այն ուրեմն հեռուստադիտողին, որը առաջին անգամ է հետևում այսօրով այս կենտրոն հեռուստաընկերության կողմից կազմակերպված գեղեցիկ միջոցառմանը, տեղեկացնենք, որ քանի որ սպիտակներին այս դիրքում ընդամենը մեկ միավոր է պակասում մինչև մրցամարտի հաղթանակը, մեկ պարտիայում երկու կողմն էլ իրավունք չունեն կատարել կրկնապատման առաջարկ, այսինքն այս պարտիայում չի կարող խաղարկվել, ունենք մեծ քանակությամբ միավորներ, միայն այնքան, ինչքան կարող է սովորական իրավիճակում խաղարկվել մեկ պարտիայում։ Կրոֆորդի կանոնը, կանոն, որի հիման վրա այն բանից հետո, երբ խաղացողներից մեկին մինչև մրցամարտի ավարտը կմնա մեկ միավոր, մրցակիցն անմիջապես հաջորդող մեկ խաղում չի ունենում կրկնապատկման իրավունք։ Ոնց եք գնահատում մրցամարտը, պարոն Մելիքյան? Շատ հետաքրքիր, շատ լարված վիճակում է այս մրցապայքարը, և ես համոզված եմ, և մենք, և հեռուստադիտողը մեծ բավականություն կստանան այս մի քանի օրվա ընթացքում, որ մենք մատուցեցինք մեր հեռուստադիտողին, ի դեմս կենտրոն հեռուստաընկերության կազմակերպիչների, ևս մեկ անգամ
մեր շնորհակալությունը կենտրոն հերոստանգերությանը այս գեղեցիկ միջոցառումը կազմակերպելու համար, եւ ես հիշեցնեմ նույնպես մեր հերոստադիտողին, որ տարիներ շարունակ մեր կողքին կանգնած են եղել մեր լավ ընկերներ, ովքեր օգնել են այս սպորտային նարդին զարգացնել եւ անմիջական իրենց մասնակցությամբ օգնել են, որպեսզի Հայաստանում զարգանա այս սպորտային խաղաձևը։ Իդեմս մեր լավ ընկերներ Սմբատ Տոնոյանի, Սմբատ Սեյրան Պողոսյանի, Արմեն Ասատրյանի Եչմիածին, Մաղել Գրիգորյանի Եչմիածին, բոլորիս կողմից սիրված, հարգված մեր այս ընկերների կողմից, եւ հույսով եմ, որ այս խաղերից հետո, այս միջոցառումից հետո կգտնվեն եւս լավ ընկերներ, ովքեր կօգնեն այս խաղաձև ավելի զարգացնել Հայաստանի Հանրապետությունում։ Իհարկե, ես էլ եմ ուզում միանալ այդ շնորհակալության խոսքերին, որը դուք արտահայտեցիք, պարոն Մելիքյան, ուղղակի վերադառնալով մեր իրավիճակին խաղատախտակի շուրջը, ես ասեմ, որ տեսնում եք, որ Սմբատ Պողոսյանը այս պահին բավականին շոշափելի առավելություն ունի, շատ մոտ է, որպեսզի կարողանա այս վճռորոշ միավորը հաղթել, վճռորոշ այն իմաստով, որ եթե սպիտակները պարտվեն այս պարտերում, ապա սևերը հնարավորություն կունենան հաջորդ պարտերում անմիջապես կատարել կրկնապատկաներ, այո, եւ ստանալ շանս, որպեսզի ավելի մոտեցնեն, կրճատեն հաշվի տարբերությունը, եւ չնայած հաշիվ այդպեսի մեծ տարբերություն կա, այսօր 12 հաշվով է գնում, ընդունեք, որ երկու խաղացողներ այսօր արժանի են դրվատանկի, բարձր գնահատականի իրենց խաղի, քանի որ իսկապես շատ հետաքրքիր է։ Երկուսն էլ գրագետային տիրապետում խաղ են ցույց տալիս, ինչ որ տեղ ասենք, թե այս պահին Պողոսյան Սմբատի բախտը չի բերում ոչռական պահերին, բայց ամեն դեպքում նա ցույց է տալիս շատ բարձր խաղամակարդակ։ Տեսեք, հնարավորություն ունեին 5-րդ կետից 4-րդ կետ տեղափոխել խաղակարը, բայց այդ դեպքում սևերը կունենային վտանգ անհաջող նետում կատարելու դեպքում, օրինակ 6-5 նետում կատարելու դեպքում, ուղղակի երկու անպաշտպան խաղակար թողնել։ Խաղացին նրանք զգուշ, եւ այս պահին իրավիճակը իսկապես ավելի լավ է սևերի համար, այսինքն ավելի անվտանգ են իրենք շարունակում պայքարը, նույնիսկ չեն շտապում խաղակար հանել, որովհետև շատ ավելի կարևոր է այստեղ վտանգի տակ չթողնել խաղակարերը։ Հիմա կարելի է հանել երկրորդ խաղակարը։ Կարելի է հանել անպայման։ Ես կարծում եմ, որ ճիշտ է հանել, կարելի է հանել, եւ այդ ընտրությունն էլ կատարում է Պողոսյանը։ Ինչ-որ նետված նախորդը 6-2 և ստացավ հնարավորություն Արմեն Ծատուրյանը։ Հաշվի առնելով նախորդ պարտիայում, այդպես մի քիչ քիչ ջոկեր, ինչպես ջոկեր կատարեց այո Սմբատ Պողոսյանը, դեռ իհարկե շատ բան պարզ չի, իրավիճակը կարող է փոխվել, երևի կտեղափոխի մրցակցի 5-րդ կետից դեպի 8-րդ կետը իր խաղակարը։ Շատ քիչ դիմավորել, այո, դիմավորել։ Դե տարբերակներից մեկն էր ուղղակի այդ տարբերակը ինձ թվում է դա ամենաարդյունավետ տարբերակներ տվյալ պարագայում։ Նկատեք, արդեն 3 քաղաքար ակտիվ դիմավորում են, եւ այստեղ սևերը հնարավորություն ունեն ռիսկի դիմել, եւ եթե նրանք սեփական տան մեջ հարված են առաջին կետին, ինչ որտեղ նրանք կարող են ստանալ շանս, որպեսի սպիտակների անհաջող նետուման պարագայում նրանք ամիջապես ավարտեն բարձան իրենց օգտին։ Դուք նայեք, որ 3 փակ կետի դեպքում 9 հնարավոր կոմբինացիա կա, որ նա կարող է պատահի
սպիտակները չկարողանան ակտիվացնել իրենց խաղակարը։ Իսկ ընտրում է այո ճիշտ տարբերակը։ Իսկ Ալպարագայում հարվածների տոկոսը շատ բարձր կներ։ Ինստում է հետաքրքիր խաղաց Սմբատ Պողոսյանը, սակայն հաջող նետում չէ, ոչ 3-2 չէ, լավ նետում չէին կատարել։ Եվ տեսեք, այս պահին Պողոսյանը դեռ հնարավորություններ ունի ակտիվացնելու, եւ այս պահին Ծատուրյանը հակահարված է տալիս, եւ նորից ինստում է առավելությունը սպիտակների կողմ։ Այո, եթե Կրոուֆորդի օրենքը չգործեր, սպիտակները այս դիրքում կարող էին հանգիստ կրկնապատկում կատարել։ Եսեք մեկ իրավիճակ ինչպես արագ փոփոխվում է։ Երեք քաղաքար ունի բարի վրա Արմեն Ծատուրյանը, իհարկե դա մեծ հնարավորություն է տալիս փորձել ուրեմն Սմբատ Պողոսյանին, որպեսզի մի քանի նետումով բերի իր 6 համար շատ կարևոր 6 թիվը, եւ նա դերան իրան դա հաջողվում է։ Այո, շատ հաջող 6-6 նետում, եւ այդ բանը արդեն կասկածից կա, որ այս պարտեն Սմբատ Պողոսյանը Վաստակի երկու միավոր, եւ կտրուկ կկրճատի հաշվի տարբերությունը, այսինքն 14 իրավունք կստանա հաջորդ պարտիայի նպատակման իրավունք։ Երկու միավոր ձեռքերից Սմբատ Պողոսյանը Չափես կերտնապատում այդ հնարավորությունը։ Սևերը խաղաց սկզբից ամիջապես փորձում են ուրեմն դիրել նախաձեռնության, ասում են նա ակտիվ հակագրողների, Ծատուրյանը պետք է շատ զգույշ խաղա, որպեսզի հնարավորություն չտա Պողոսյանին ձեր բերել ամիջապես 4 միավոր։ Դեռ սկզբնախաղն է, դեռ ամեն ինչ արջևում է, պայքարը արջևում է այս պարտը, եւ ես կարծում եմ, որ դեռ մենք հետաքրքիր իրավիճակների ականատես կլինենք։ Հաջող նետում է կատարվում։ Երևի տեղափոխի 24-րդ կետից 22-րդ կետ, շատ հավանական է, որ այդ քայլը կատարեն սպիտակները։ Այո, այդպես էլ արեցին։ Ինչպես կաղան։ Շարունակում է ակտիվ խաղալ Պողոսյանը։ Կարելի ասել քարքիր նետում, եւս մեկ հաջող նետում Ծատուրյանի կողմից, երկու ճիշտ տարբերակ ընտրության։ Այո, փակել 9-րդ կետը, թե փակել 4-րդ կետը, այ ընտրությունը այդ երկու ուրեմն տարբերակների միջև է, եւ Ծատուրյանը նախ ընտրում է ուրեմն երևի 4-րդ կետը փակել, չնայած որ ոչ մի տարբերություն չկա այդտեղ։ Ինձ թվում է, որ ավելի կարևոր է փակել 9-րդ կետը, որովհետեւ այդ դեպքում ամիջապես Սևերի քաղաքարը չի կարող փախնել այդ շրջապակման միջից, եւ այդպես էլ կարող է խաղաց Ծատուրյանը, որովհետեւ նայեք 9-րդ կետը ընտրեց։ Շատ դեպքում խաղացողները նույնիսկ կարող է պատահել գրեթե պարզ թվացող իրավիճակում չեն մոռանում մեկ անգամ եւս ստուգել եւ ընտրել լավագույն տարբերակը։
դուք տեսեք, որ հանդիսատեսները շատ լուրջ հետևում են մրցապայքարին, որովհետև պայքարը հասել է իր կիզակետին, կարող է յուրաքանչյուր հաջող նետում բերի նրան, որ այս մրցապարտը ավարտի։ Ինձ թվում է, որ այո, կհարվածի։ Սևերը ստիպված պետք է արդեն դիմեն ռիսկի, որովհետև այս իրավիճակում իրենք արդեն կորցնելու բան չունեն և պետք է փորձեն ինչ-որ ձևով փոխել խաղի ընթացքը։ Տեսեք, նույնիսկ խնդիրը հիմա պարզ չի, թե ինչպես պետք է խաղան Սևերը, նույնիսկ հնարավոր է, որ իրենք պետք է թողնեն մի քանի խաղակ հարվածի տակ և փորձեն դրանով շահել ուրեմն հնարավորություն, այսինքն ունենալ ավելի շատ պաուստային քայլեր։ Իրանք այդ ընտրությունն են մտածում, այդ ընտրության առաջ են կանգնած, ընտրում են այդ տարբերակը, փորձում են խարիզկ նետել 4-րդ կետում և հետո սպասել հաջող նետման հնարավորության, բայց Ծատուրյանին հաջողվում է դիպուկ այդ խարիսկը ամրացնել 4-րդ կետը և չթողնել, որ Սևերը օգտագործեն իրենց սլոտը։ Սևերը ուրիշ քայլեր չունեն, նրանք ստիպված պետք է շարունակեն խաղը իրենց կիսադաշտում։ Այստեղ հնարավորություն կարող է Սևերին ընձեռվել միայն այն դեպքում, եթե իրանք բերեն հաջող 1-1 կամ 2-1 նետում կատարեն։ Եվ ամրապնդեն դիրքը այո, 2-րդ կամ 3-րդ նախընտրում են, ինչպես ասում են, ավելի ապահով իրավիճակ, ամրանում են 2-րդ կետի վրա, որովհետև 3-րդ կետին փորձել տիրանալը կարող էր վտանգի առաջ կանգնացնել իրենց։ Սպիտակները հիմա պետք է փորձեն իրացնել իրավիճակը, իսկ այս դիրքում Սևերին, ինչպես և զարմանալի չէ, ավելի պետք են մեծ նետումներ կատարել, մեծ թվեր կարողանալ նետել, որպեսի չպչացնեն իրենց դասավորությունը, իրենց ամուր կետերը իրենց տան մեջ։ Այստեղ երևում է, որ սպիտակները այս պահին շատ մոտ են հաղթանակին։ Եսեք Սևերին հաջողվեց 4 կետ պահպանել ամուր վիճակում և անհաջող սպիտակների անհաջող նետման դեպքում իրենք կարող են, ասենք, փորձել հակահարված գտնել, բայց սպիտակները ինձ թվում է ոչ մի հնարավորություն չեն թողնում Պողոսյանին։ Զգուշ խաղան սպիտակները շատ պարզ ձևով 6-5 և 3-1։ Շատ հնարավոր տարբերակ է, չէ, որոշում են ակտիվ խաղալ, ակտիվ խաղալ, բայց ինչու՞։ Բարեբախտաբար սպիտակների համար Սևերը շուտ են նետում 2-ը, այդ դեպքում փաստորեն օրինակ սպիտակներին ավելի ձեռեր տալիս, որպեսի Սևերը այս դեպքում այդքան վտանգի չկա, դուրս գային իրանց տանից, միթե միգուցե սպիտակներ ուղղակի անհանգստացան, որ Սևերը կարող են բերել 2 հաջող նետում 5-5-6-6 և միանգամից փոխել իրավիճակը, և այս պահին Սևերը շանս են ստանում հերթական հնարավորությունը,
դիպուկ օգտագործում են, չնայած այդ իրավիճակին ամեն դեպքում սպիտակները ունեն մեծ առավելություն այս դիշահելու համար։ Հաշվի առնելով, որ 3 կետ բաց է, իսկ դա նշանակում է, որ 27 տարբերակով նրանք կարող են ակտիվացնել իրենց խաղակարը բառից։ Իգո թերավորության վրա է ընդամենը 6 նետման հնարավորություն, 6-36-րդ, սևերը ակնհայտ շատ ավելի հետ են, սմարցավազքի մեջ, սպիտակները խաղացին այնպես, որպեսի ավելի շատ հնարավորություն ունենան ամիջապես հանել խաղակար և կենտ քանակությունը դարձնել զույգ։ Հնարավոր է հիմա 4-րդ կետ նրանք փորձեն ամրացնեն։ Արդեն վճռական հարված 3 հաջող նետում միայն կարող են փրկել Սմբատ Պողոսյանին։ Պարտությունից խուսափելու համար։ Հանդիպումն ավարտվեց Արմեն Ծատուրյանի հաղթանակով։ Կենտրոնի եթերում Սպորտային Նարդու Գաննանային մրցաշարն է։ Կհանդիպենք։ Կովկասում միշտ գնահատվել է ընտանեկան ջերմությունը և հարգանքը ծնողների նկատմամբ։ Այստեղ միշտ հպարտանում են ամբողջ աշխարհում հայտնի հյուրընկալությամբ, սարի պես ընկերներով և միայն Կովկասին հատուկ հարսանեկան հանդիսություններով։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։